Armen Press-լրատվական գործակալության Երևանյան բեսսելեր հեղինակային նախագիծն այս շաբաթ ներկայացնում է մանկական գեղարվեստական ստեղծագործությունների լավագույն տասնյակը։ Շունն ու կատուն գիրքը 10-րդ հորիզոնականում է։ Այս հեքիաթի սյուժեի մասին կարելի է ընդհանրապես չխոսել, քանի որ այն ծանոթ է յուրաքանչյուր փոքրիկի։ Թումանյանական այս հեքիաթը սիրված է շատերի կողմից։ Դիսնեյի դասական հեքիաթներից «Սառցե սիրտը» 9-րդ հորիզոնականում է։ Արենդելի երջանիկ թագավորությունում հավերժական ձմեռ է դիրել։ Կհաջողվի արդյոք արքայադուստր Աննային քրոջը գտնել և Արենդելը փրկել ձմեռվա ճիրաններից։ 8-րդ հորիզոնականում է Ջոան Ռոուլինգի «Հարի Փոթերը և Ասկաբանի կալանավորը» ստեղծագործությունը։ 12 երկար տարիներ Ասկաբանի բանտում փակված էր Սիրիուս Բլեք անունով սոսկալի մի կալանավոր։ Նրանից վախենում են բոլորը՝ Մագլ թե Մոգ։ Ժամանակին Բլեքը մեկ անեծքով 13 հոգու էր միաժամանակ կործանել։ Շատերը կարծում էին, որ նա Լորդ Վոլդեմորի հետնորդն է, և ահա Սիրիուս Բլեքին հաջողվում է խորամանկել անգամ Ասկաբանի պահնորդներին և փախչել իր ատելի խցից։ Լիլիթ Հակոբյանի «Թելեթրիփ» մանկական վիպակը 7-րդ տեղում է։ Այն 7 համաստեղություն այն կողմ ծվարած մոլորակի, այնտեղի բնակիչների ու հատկապես մի աղջկա և նրա տատիկ-պապիկի մասին է։ «Թելեթրիփում» կյանքն այլ է, ժամանակային չափումները այլ են։ «Թելեթրիփցիները» ուշի-ուշով հետևում են երկիր մոլորակի անցուդարձին ու երբեմն հատուկ առաքելությամբ գալիս են մեր մոլորակ։ 6-րդ հորիզոնականում 3 խոզուկներ մանկական հեքիաթն է։ Գիրքը հնարավորություն է տալիս փոքրիկներին ծանոթանալու 3 խոզուկների արգածներին։ 5-րդ տեղում է Հովհաննես Թումանյանի «Չարի Վերջը» բալադը։ Բալադը պատմում է մի խորամանկ աղվեսի և մի ամիտ կկվի մասին։ Վերջինս հավատում է աղվեսի ստին և զոհաբերում իր ձագերին, որպեսզի աղվեսը չքանդի նրա բույնը։ Ջոան Ռոուլինգի «Հարի Փոթերը և Գաղտնիքների սենյակը» 4-րդ հորիզոնականում է։ Ամառային արձակուրդին «Հարի Փոթերը» դարձյալ իր ազգականների տանն է, որտեղ նրա հետ կոպիտ ու վատ են վարվում։ Շուտով Հարին վերադառնում է դպրոց։ Հելովինին դպրոցի սրահներում տարօրինակ շշուկներ են լսվում, որ նշանակում է հարյուրավոր տարիներ առաջ դպրոցում կառուցված Գաղտնիքների սենյակը կրկին բացվել է։ 3-րդ տեղում է «Բոքոնիկը» գիրքը։ «Բոքոնիկի» մասին հեքիաթը հանդիպում է ռուսական, ուկրաինական բանահյուսություններում, ինչպես նաև ունի իր նմանակները շատ ժողովուրդների մոտ։ Սյուժեն հանդիպում է նաև սկանդինավյան, գերմանական, ուզբեկական, թաթարական և այլ հեքիաթներում։ 2-րդ հորիզոնականում է Ջոան Ռոուլինգի «Հարի Փոթերը և Փիլիսոփայական քարը» գիրքը։ Ծնողներին կորցնելուց հետո Հարի Փոթերն ապրում է մորաքրոջ ընտանիքի հետ, որտեղ տղային հալածում են, նվաստացնում և գրեթե կիսաքաղց պահում։ Սակայն երբ լրանում է Հարիի 11 տարին, նրան հրավիրում են Հոգվորտս, աներևակայելի մի դպրոց, որտեղ կարող են սովորել միայն բացառիկ, կախարդական ունակություններով օժտված պատանիներն ու աղջիկները։ Առաջին հորիզոնականում է «Հայկական հեքիաթներ» գիրքը։ Գրքում ներկայացված հեքիաթները ներառում են իրենց արդիականությունը պահպանած ճշմարտություններ ու արժեքներ։